մեկը Արթուր Սարգսյանը, ով նաև Սիսիանից է եւ մեծ աշխատանք ունի այնտեղ անելու, այս պահին գտնվում է կալանքի տակ։ Արդյոք սա են հավասար պայմանները։ Քաղաքական գործեր հարուցել, կոմենտ գրելու համար մարդկանց կանչել, քրեական գործեր հարուցել, լայքի համար մարդկանց աշխատանքից հեռացնել, եթե սա են պատկերացնում հավասար պայմանները, ես շատ ցավում եմ իրենց համար։ Իսկ մարզերից ինչ տպավորություն ունեք։ Դեռ երկու մարզում ենք եղել, մինչև այս փուլը բավականին դրական քարոզարշավ ենք ունեցել, մեծ էներգիա ենք ստացել, իսկապես սկիզբը լավ ենք սկսել, հուսով եմ մինչև վերջ շատ ավելի մարտական ու հաղթական կլինի։ Այսօրվա քարոզարշավի ժամանակ Արարատ Միրզոյանի եւ Փաշինյանի այցելության այսօր բացում է, հետո մեկնաբանել դա, հետևել եք։ Իրականում այդպես կտորով հետևել եմ, բայց եթե ինֆորմացիա կա իսկապես ինչ նկատի ունեին ասելով բացվում է, որովհետև կարծես թե սահմանների բացման մասին խոսք չկա, ու որքանով հասկանալի է, Թուրքիան դա ուղիղ կապում է Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման հետ, իսկ Ադրբեջանը էլ գիտեք, որ նախ եւ առաջ պարտադրում է, որպեսզի մեր սահմանադրությունը փոխի, ու պատահական չի, որ Նիկոլ Փաշինյանն ասում է, ինձ պետք է սահմանադրական մեծամասնություն, նկատի ունենալու, որ հետո պետք է սահմանադրությունը փոխի Ալիևի պատվերով, որտեղից էլ հանվի անկախության հռչակագիրը։ Իսկ անկախության հռչակագիրն էլ ինքը աշխարհում երկու մարդ գիտեն, որ մեր անկախության հռչակագիրը համարում է կոնֆլիկտածին։ Մեկը Ալիևն է, մեկը Նիկոլ Փաշինյանը։ Հետևաբար սահմանների բացման մասով վստահ չեմ, հատկապես երբ որ կա նախնական պայմանավորվածություն սիմվոլիկ քայլերի մասին, մասնավորապես երրորդ երկրի ներկայացուցիչների եւ դիվանագիտական անձնագիր կրող մարդկանց համար։ Եթե այդ պայմանավորվածությունները դեռ իրականացված չեն, ես շատ մեծ կասկած ունեմ, որ ընդհանրապես հնարավոր է սահմանների ամբողջական բացման մասին խոսել։ Բայց սա իհարկե բան, ես չեմ լսել ինչ են խոսել։ Իբրև պատմացա, որ գալիս է երրորդ երկրի հիմա ուղիղ է գալու այսպես։ Հա, ես Սահմանադրության մեջ է փոփոխությունը կատարվել, բայց դրա մասին Թուրքիան դեռևս չի հայտարարել։ Հա, ես ներողություն եմ խնդրում, որպեսզի մեկնաբանեմ, պետք է իսկապես լսած լինեմ, հասկանամ ինչ են խոսում, սպեկուլյատիվ հիմա մեկնաբանություններ չանեմ այդ առումով։ Շնորհակալ եմ։